Բարև ձեզ, երկիր մեդիայի եթերում փոքրիկ երկիր հաղորդման գիտնիկ բաժինն է։ Ձեզ հետ ենք մենք, Տիգրանը և ես, Դավիթը։ Նախորդ անգամ ես զում էի պատմել, թե ինչու է Արարատը համարվում բիբլիական սուրբ լեռ։ Դա դեպքում արի խոսենք Տիգրան։ Աստված տեսավ, որ մարդկանց չարությունը շարժվել է երկրի վրա, ոստի Աստված ափսոսաց, որ ստեղծել է մարդկանց և ցավ զգաց իր սրտում։ Այդ ժամանակներում կար մի մարդ, ով արդար էր և մաքուր, և հավատարի մեր իր տիրոջը, նրա անունը Նոյ էր։ Նոյ ամեն ինչ անում էր, ինչպես պատվիրել է Աստված։ Շինարարության ավարտից հետո Աստվածն ասաց Նոյին, որպեսզի մտնի տապանի մեջ իր կնոջ և որդիների հետ։ Բացի այդ տապանում հավաքի նաև աշխարհի բոլոր կենդանիներից մեկ զույգ։ Նա նաև պետք է սնունդ հավաքեր իրենց և կենդանիների համար։ Դրանից հետո Աստված ջրով ծածկեց երկիրը։ Աստվածաշունչը նշում է նաև, որ ջրհեղեղից հետո Նոյան տապանը հանգրվանել է Արարատ լեռան վրա։ Այո, որի հիման վրա շատերը ենթադրել են, որ Արարատ լեռն է նկատի առնվազն։ Նաև նշեմ, որ 19-րդ դարից սկսած Նոյան տապանը գտնելու հույսով մաթի վարշավախմբեր են բարձրացել Արարատ լեռան վրա։ Նրանցից ամենահայտնին աստղագնաց Ջեյմս Իրվինն է։ Ահա և իմ պատմությունը մեր Արարատի և Նոյի մասին։ Ապրես Տիգրան, սիրելի հեռուստատիտո, հուսով եմ, որ հավանեցիք մեր պատմությունը։ Հիշեցնեմ, որ երկիր մեդիայի եթերում մենք էինք Դավիթը և ես Տիգրանը։ Կհանդիպենք։